Թեղուտի հանքավայրի աշխատանքից ազատված աշխատակիցները հանքի վերաբացման մասին ծանոթություններ կստանան։ Հանքի սեփականատեր դարձած ՎՏԲ բանկը համաձայնությանը եկել Ռուսաստանում իր հզորությամբ երկրորդ ռուսական պղնձադուլական ընկերության հետ։ Ընկերության, ՎՏԲ բանկի, ռուսաստանաբնակ Հայաստգի գործարար Նորայր Պետրոսյանի և կառավարության միջև պայմանավորվածություն է ձեռք բերվել հանքը վերագործարկելու մասին։ Կառավարությունում տեղի ունեցած քննարկումներից հետո գործի նախաձեռնողներն Ալավերդի քաղաքում հանդիպեցին հանքավայրի արդեն գործազուրկ դարձած աշխատակիցներին։ Հանդիպման ընթացքում հանքը վերաբացելու պատասխանատվությունն ստանձնած Նորայր Պետրոսյանն աշխատակիցներին ասաց. Մենք արդեն Թեղուտում հանդիպել ենք դատարանի բաժնի վարիչի շահգործման պետի։ Ովքեր որ այսօր կա ու ներկամարտիկ կա, որ ներկա են եղել դրսից մեր աշխատողներից, բոլոր են աշխատողները, որ ազատվել են աշխատանքից Թեղուտի կոմբինատից, երկու շաբթի, երեք շաբթի ծանոթություն կստանան վերադառնալու և գործի ընդունվելու։ Նորայր Պետրոսյանը շեշտում է, որ նախկին սեփականատիրոջ Վալեքս ընկերության ՎՏԲ բանկին թողած շուրջ 380 միլիոն դոլարի պարտքի պայմաններում դժվար է հանքից եկամուտ ակնկալել, բայց կառավարության հետ ունեցած պայմանավորվածությունների համաձայն բոլոր դեպքերում պատրաստ են հանքը վերաբացել։ Երբ վերաշխատ կատարեցինք, պարզվեց, որ Թեղուտի այսօրվա պաշարները չի երիկում ՎՏԲ-ի պարտքը փակելու։ Բայց մինչ հետ ես հանդիպել էի մեր վարչապետի հետ ու խոստացել էի, որ ամեն ինչ անելու եմ, որպեսզի Թեղուտի կոմբինատը աշխատի։ Անկախ նրանից մենք դրա մեջ փող ունենք թե չունենք, ես խոսել եմ վարչապետի հետ, ես չեմ կարող ստուգել։ Մենք դա պետք է վերաթողարկենք։ Ոչ մի բառի իմ ասած յուրաքանչյուրը չկասկածեք։ Ճիշտ ազատ ժողովրդի մեջ արդեն հույսը կտրվել է, որ հնարավոր է ինչ-որ վերաբացում լինի Թեղուտին։ Սա բոլորն մասնագետներ են, կամ մի մասը, որ արդեն Ռուսաստանում են գտնվում, լքել են երկիրը, մենք խնդրենք իրանց վերադառնան։ Տարիներ շարունակ խոստումներ լսած լորեցիները մտավախություն ունեն, թե սա ընդամենը նախընտրական քարոշչություն է։ Ալավերդու պղնձադուլական գործարանի աշխատակից Համլետ Հարությունյանն ով սպասում է նաև Ալավերդու գործարանի վերաբացմանը, վարչապետի օգնական Արեն Մկրտչյանին ասաց, թե այս ամենից նախընտրական քարոզարշավի հոտ է գալիս։ Շատ վատ բան է ժողովրդի մոտ, եթե այդ հոգեբանությունը մտնի, որ ընտրությունների հետ կապված ամբողջ շարժը։ Այ եթե կարողանանք ժողովրդին ապացուցենք, որ դրա հետ չի կապված, դա շատ հաճելի երևույթ կլինի։ Թե չէ աստված ոչանի, ժողովրդի մոտ հիասթափությունը լինի, դա շատ վատ բան է։ Անգամ Ալավերդու բնակչության հետ հանդիպումից հետո լուրեր տարածվեցին, թե սա քարոշչական հնարք է և որևէ լուրջ հեռանկար չկա հանքի վերաբացման շուրջ։ Մինչդեռ վարչապետի օգնական Արեն Մկրտչյանը վստահեցնում է, թե պայմանավորվածությունները հստակ են, իսկ տարածված լուրերը կեղծ։ Ըստ Արեն Մկրտչյանի, հանքը շահագործող ընկերությունը նոր տեխնիկական հնարավորություններով կսկսի գործը։ Այսինքն նոր մեթոդներ, նոր տեխնոլոգիա, նոր մոտեցումներ և բավականին երկար ժամանակ ուսումնասիրությունները կատարել ընկերությունը Թեղուտում, այնպես չէ, որ հանք արձակի հայտնվեց և որոշեց հանքը շահագործել, վերագործարկել։ Երկար ուսումնասիրությունների արդյունքում իրենք կատարել են բնականաբար իրենց տնտեսական հաշվարկները, հաշվարկել են իրենց հնարավոր եկամուտներն ու հնարավոր վնասները և եկել են այն եզրանգման, որ այո, Թեղուտը կարելի է վերագործարկել։ Ընդամենը 3 տարվա գործունեությունից հետո փակվեց, 1200 աշխատողների մեծ մասը մնաց գործազուրկ։ Սկզբում ղեկավարները հայտարարեցին, որ աշխատանքի դադարը ժամանակավոր է, ընդամենը պլանային վերանորոգումների պատճառով, հետո արդեն պարզ դարձավ, որ հանքը շահագործող Վալեքս ընկերության շուրջ 380 միլիոն դոլարի պարտքի պատճառով հանքավայրն անցել է ռուսական ՎՏԲ բանկին։